Առաջարկի եւ պահանջարկի կորերը հատվում են հավասարակշռության կետում։ Ինչպես տեսնում ենք գրաֆիկում, P0 գնի ժամանակ առաջարկի եւ պահանջարկի ծավալները ըստ քանակության լինում են Q0։ Սա նշանակում է, որ P0 գնի ժամանակ որքան ապրանք կամ ծառայություն արտադրվում եւ մատուցվում է, այնքան ապրանք կամ ծառայություն սպարվում է։ Ցանկացած շուկա ձգտում է հավասարակշռության կետին հասնել։ Հետևաբար գների փոփոխությունը ամբողջապես շուկաներում տեղ են ունենում, որպեսզի լինի հավասարակշռային կետին մոտեցված շուկա։